Արմենիայի Մելքոնյանն է հարցնում. Հայաստանի վարչապետը հայտարարել է, թե Արցախը Ադրբեջանի մասն է։ Որքանով է օրինական ու իրավազոր այս հայտարարությունը, հաշվի առնելով, որ այն հաստատված չէ ազգային ժողովի կողմից ու չի արտացոլում Հայաստանի ժողովրդի կամքը։ Ինչու գործընթացին մեջ ներգրաված պետությունները սկսեցին դիտարկել Հայաստանի վարչապետի այս հայտարարությունը որպես հիմք Արցախի կարգավիճակում իրենց դիրքորոշումը վերանայելու համար։ Ես իրավաբան չեմ եւ չեմ ուզում դատական դամ ինչքան դա իրական ուժ ունի, բայց ես մի ուժ բան գիտեմ։ Պարտությունը եւ սպորտում եւ բիզնեսում եւ քաղաքական դաշտում սկսում է, որ դու ներսում ես պարտում։ Գիտեք, մեկ-մեկ որ նայում ես բոքսի մեջ, տեսնում ես արդեն, որ բաքսորները կայանում են, իրար աչքերի մեջ են նայում։ Ու կարող է ուսն շատ ուժեղ են, կարող մկանները շատ են, բայց ինքը արդեն պարտվել է, միջը բոքսը սկսած։ Մենք իրավունք չունենք, դաժի հասկանալով, որ մենք շատ ծանր իրավիճակի մեջ ենք, մենք պետք է բանակցությունները տանենք ճիշտ ձևով, խերամիտ ունենք, հերացիլն ենք, օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները, որ իսկապես հասնենք ճիշտ պայմանություններին, որոնք թույլ կտան պահպանել խաղաղությունը երկարաժամկետ։ Բայց դու չես կարող մարդկանց կոտրես, դու իրավունք չունես մարդկանց կոտրես ոգին, որ գիտեք ինչ, մենք ոչ մի բան ենք, եկեք պատերազմ ունենանք, ոնց անենք, որ պատերազմ չլինի։ Դա քանի անգամ արդեն պատմության մեջ եղել, եթե դու չես ուզում, դու կստանաս եւ պատերազմ եւ նվաստություն, դու չես հարգանք չես ունենալ մարդկան։ Դա Ռուբենը չի ասում, Վարդանյան, դա պատմության օրինակները, եթե վարչապետ ուզենա գոնե նայի մի քանի պատմական 20-րդ դարվա մեջ քանի անգամ դա եղել եւ ոնց է մարդիկ պայել ենժանագյու եւ չեն ենժանագյու պայքարին ավելի վատ իրավիճակում։ Ֆինլանդիան ոնց պայքարեց սովետականության դեմ, կամ ես կարող օրինակներ բերեմ, ամեն մեկ քննարկել ենք դա։ Դա ոգի մեջ է, հոգու մեջ է, գլխի մեջ է, որ դու կամ ենթարկում ես, որ արդեն պարտվում ես, հենց չսկսած, կամ դու փորձում ես պահպանելով քո ժամապատությունը, հասկանալով իր դժվար իրավիճակը, բանակցները տանես տենց, որ դու հարգանք ունենաս եւ մյուս կողմ հասկանա, գիտես ինչ, կարող է ավելի փոքր է, բայց կոկորդը փոկելու է, միջև դու այդ հաղթանակը ստանալու ես, այդքան ես զոհ տալու, այդքան ես բան կորցնելու, այդքան դժվարություն ես տեսնելու, որ 10 անգամ կմտածի, անեմ թե չանեմ։ Իսկ այս ենթարկվելով, հանձնելով, էսը մի քիչ հանձնենք, էսը մի քիչ հանձնենք, ստեղել ձեն չանենք, ստեղել կուլտանք։ Գալիս եք, այն ինչ ուեկել եք, շուտով Երևանում արդեն Ադրբեջանը ստա Երևան են ասելու, ոնց որ իրանք պահանջում են, եւ պահանջում են, որ ոչ թե մենք Արմենիան Ադրբեջանը հետ ապահովեն հետ, այլ եւ իրանք ունենան իրանք անուններով բանանեն, քաղաքների եւ համայնքների ղեկավարան անունները փոխեն։ Էդ ենք ուզում ստանանք, դեք ստանանք։ Եթե այսպես շարունակենք, ես մտածենք ու ցենց ոչ թե մտածենք, այլ այդ ռիտորիկան շարունակենք մեր հասարակության մեջ տարածել այդ թունավորությունը, որ մենք ոչ մի բան մեզ այն չենք ներգրավում, մենք թույլ ենք, մենք ուժ չունենք, եկեք հանգարց մեզ նորից չսպանեն, տենց չի, կյանքում տենց չի, այդ լուծումը չի աշխատելու։ Կապ չունի հիմա ինչքան դա իրական թե իրական, որովհետև փորձում են մեզ նվազացնել որպես վախկոտ, ան ուժ, ոչ համախմբված ազգ, մենք տենց չենք, չենք եղել ու չենք, դրա համար մենք 5000 տարուց ավելի ստեղ գտնում ենք երկրների վրա, դրա համար մենք այդքան արժեք ունենք։ Հիշեք, որ մենք որպես հայեր ապրում ենք այս աշխարում եւ այս աշխարհի շատ բան ենք, որովհետեւ այն մեր մեջ չնայած բոլոր դժվարությունները մենք պահպանել ենք, որովհետեւ մեր մեջ այդ ներսին ոչ պարտության զգացողությունը չենք չի կոտրվել։ Բանակցան մեր հայրենակիցը հարցնում է. հնարավոր է արդյոք ստեղծված պայմաններում Արցախի ազգային ժողովի դիմումը Ռուսաստանին Արցախը իր պրոտեկտորատի տակ վերցնելու խնդրանքով։ Սկզբունքորեն նման տարբերակ կարող է քննարկվել, հարցնում են։ Դա լուր հարցերից մեկն է, որ պետք է քննարկվի եւ քննարկվի առաջին հերթին ազգային ժողովում Արցախի իշխանության կողմից, հասարակության կողմից։ Իսկ դա տարբեր պրոտեկտորատների նարությունները կան եւ պետք է նայել որն է ճիշտը։ Ինչին ենք մենք պատրաստ, որտեղ պրոտեկտորատը ինքն իրան չի ստացվելու։ Երկրորդը, պրոտեկտորատը շատ կարևոր է, որ պահպանվի մեր հայկական ազգային արժեքները, իրավունքները, դրա համար դա էլ տենց, որ ամեն գնով եկեք դառնանք մեկ երկրի մի մաս, դրա հարցը չի լուծվելու, որտեղ մենք ունենանք ուրիշ հարցեր։ Էլի պետք է ունենք ռազմավարական մտածելակերպ ունեցող էլիտա, որը պետք է պատասխանություն վերցնի իրան վրա, որ հասկանալով ինչ ուղի ենք, ինչ ուղիներ ենք մենք ընտրում, որտեղ մի ուղի չպիտի լինի, մի քանի հնարավորություն պիտի ստեղծենք, մի քանի ճապարը պիտի զուգահեռանենք եւ տարբեր հնարավորություններ համատենք եւ լավ ու վատը չկա, լավ լուծում, բոլոր լուծումները ունենան եւ վատ եւ լավ կողմը, բայց եթե դա գնալու են, գնանք խելոք, իսկապես հասկանանք եւ լավ եւ վատ կողմերը եւ անենք դենց, որ դա լինի մինիմալ
մնացվեց բերի եւ մեկ ցանկարություն, բայց դա մենակ մեկ կողմից չի կարողանի այդ որոշումը կայացնել եւ մյուս կողմի սպիտակ համաձայնությունն է, դա էլ առանձին հարց է։